եթե խնդրեմ, այստեղ մոտենանք, ֆոնը ավելի սիրուն լինի։ Այստեղից, այստեղ լավ է։ Պարոն նախագահ, հասցրել եք ծանոթանալ ԱՄՆ պետքարտուղարի այցի մանրամասներին։ Ինչ հրատապ, կներեք, ինչ հրատապ բան կար այդ փաստաթղթերում, որ ընդամենը 40 րոպեով հասան Հայաստան ԱՄՆ պետքարտուղարը, որքան ինչ կարևորություն ունի այդ այցը և ընդհանրապես այդ փաստաթուղթը։ Նայեք, փաստաթղթերում որևէ հրատապ հարց չկար։ Ինձ համար ակնհայտ է, որ այս այցը եղել է Հայաստանի կառավարության խնդրանքով և ավելի շատ քարոզչական բնույթ էր կրում։ Ստորագրված փաստաթղթերը շատ հանգիստ կարող էին ստորագրել այլ միջավայրում, ոչ թե օդանավակայանում և ավելի բովանդակային, այսպես մեծ կշիռ հաղորդել այդ փաստաթղթերին։ Դուք երեկ հարցազրույցում խոսեցիք այդ ուղու մասին, trip-ի մասին, բայց այդ ժամանակ դեռ փաստաթուղթը ստորագրված չէր։ Ընդհանրապես ԱՄՆ Իրան պատերազմի չդադարեցված, հա, այս ամեն ինչի ֆոնին, ինչ վտանգ է ներկայացնում այդ փաստաթուղթը։ Սա ակնհայտ, իմ կարծիքով, լավ, ասենք, սիգնալներ չեն ուղղված Իրանի Իսլամական Հանրապետությանը, գոնե կարելի էր համբերել պատերազմի դադարից հետո այդ գործը շարունակել։ Լավ չի ընկալվելու Իրանում միանշանակ։ Պարոն նախագահ, ես պարզապես ուզում եմ հասկանալ, ԱՄՆ-ն, ԵՄ-ն ինչ ազդակներ են ստացել։ Ըստ ձեզ, ձեր կամ, օրինակ, Սամվել Կարապետյանի ղեկավարման դեպքում Հայաստանի հարաբերությունները այդ երկրների հետ վատանալու են, որ այդքան ամեն կերպ ուզում են պահել Փաշինյանին։ Հաստատ չեն վատանալու, և այս էնտուզիազմը, որով փորձում են աջակցել Փաշինյանին, ինձ համար անկեղծ ասած անհասկանալի է, որովհետև ունենք նախկինում շատ արդյունավետ համագործակցություն և ես չեմ հասկանում, թե ինչի են այս աստիճանի ներխուժվում, այսպես ասենք, ներքաղաքական տարածք։ Սա լավ բանի մասին չի խոսում և ավելի շատ ենթադրում եմ, որ Ռուսաստանին ցավացնելու կամ Իրանին ցավացնելու ինչ որ քայլեր է ձեռնարկվում և մենք գործիք ենք դառնում նաև այս պրոցեսի համար, որը Հայաստանի Հանրապետության շահերից չի բխում ընդհանրապես։ Ես ոչինչ չունեմ Միացյալ Նահանգների դեմ, պետք է բարեկամ երկիր լինել, բայց այդ բարեկամությունը մեզ չպետք է թշնամացնի մեր այլ բարեկամների հետ, որոնք ներկա են տարածաշրջանում և շատ ավելի մեծ ազդեցության հնարավորություն ունեն և շատ ավելի ենք մենք կախված իրենց տնտեսական հզորություններից, կարողություններից։ Շնորհակալություն շատ։ Եվ երևի երկու բառ ես կասեմ, մենք այս ճոպանուղու մոտ ենք և չենք կարող չհիշել ուղղակի Ռուբեն Վարդանյանին։ Չհիշել, որ սա իր շնորհիվ այսօր բավական սենց տպավորիչ ծրագիր էր իրականացվել Հայաստանում և չի կարելի իր անունը մոռանալ։ Եվ այսօր չի արվում ըստ էության ոչինչ մեր գերիներին և Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությանը հետ բերելու ուղղությամբ։ Սա բացատրություն չունի ուղղակի։ Արադ Միրզոյանն ասում է, հոգնեցրել եք այդ հարցով։ Երևի ինքը կցանկանար, որ ընդհանրապես մոռանանք, որ այդ մարդիկ գոյություն են ունեցել և այդ մարդիկ կան և այդ մարդիկ էական ներդրում ունեն Հայաստանում և Արցախում։ Անշնորհակալ մարդ է։ Շնորհակալություն, պարոն։